արդյունքում։ Թերևս այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Գրիգորյան, ամփոփելով ասվածը կարող եմ ասել, որ սիրելի երևանցիներ, մենք 2 ամիս շուտ արդեն որոշակի քայլեր նախաձեռնեցինք, որպեսզի մասամբ անցնենք միասնական տոմսային համակարգի գործարկմանը, եւ այս անցումը ամբողջապես կանխիկ վճարումներից դարձնենք մասամբ արդեն անկանխիկ, եւ հուսով եմ, որ հունվարի 1-ը մինչեւ մենք գրեթե 100%-անոց անկանխիկին կմոտենանք։ Ուզում եմ տեղեկացնել, որ մենք ակտիվ քննարկում ենք ունեցել Կենտրոնական բանկի մեր գործընկերների հետ եւ շատ շուտով նաեւ պետք է լուծվի բանկային քարտերով վճարումների հարցը, վճարումների խնդիրը, եւ դա նույնպես հնարավորություն է լինելու այս անցումային շրջանում վճարում կատարելու, այսինքն տարբերակները, որոնք որ միասնական տոմսային համակարգը թույլ է տալու որպես վճարում իրականացնել, իհարկե ավելի բազմազան են լինելու, իսկ էլ ավելի բազմազան լինելու են հունվարի 1-ից։ Եվ ընդհանուր առմամբ այս ընթացքը մեզ ցույց է տալիս, որ միասնական տոմսային համակարգի վերաբերյալ ընկալումը ընդհանուր առմամբ երևանցիների մոտ կա, հասկանում ենք ինչի մասին է, բոլոր խնդիրներով հանդերձ կարծում եմ այս համակարգը միանշանակ այն ուղղությունն է, որ այլընտրանք չունի, եւ այս համակարգը ընդհանուր առմամբ օգտագործման մեջ բարդ չէ, այսինքն մեկ անգամ է պետք ընդհանուր առմամբ հասկանալ ինչ է դա, որպեսզի կարողանաս օգտագործել, եւ քանի որ նաեւ վճարման մեթոդներն են բազմազան, ամեն մեկը իրեն հարմար վճարման մեթոդը կգտնի։ Բայց որ ամենակարևորն է, որ ուզում եմ հատուկ շեշտել, մենք շուտով ավագանու նիստերից մեկին պետք է նաեւ անդրադառնանք արտոնյալ խմբերին, այն խմբերին, որոնք որ ունենալու են զեղչային համակարգ հանրային տրանսպորտից օգտվելիս, եւ դա վերաբերում է եւ ավտոբուսներին, եւ մետրոպոլիտենին, եւ տրոլեյբուսներին, եւ դրանք լինելու են եւ դպրոցականներ, եւ թոշակառուներ, եւ հատուկ խմբեր, որոնք որ դրա կարիքը ունեն, եւ այս դեպքում մենք նմանատիպ զեղչային համակարգը կիրառելու ենք իրապես այն մարդկանց նկատմամբ, ովքեր որ իրապես դրա առաջնային կարիքը ունի, եւ կարծում եմ մենք արդեն հիմա այս փուլում որոշակի քննարկումներ ունենք, գալիք նիստերից մեկում նաեւ ընդունելու ենք արտոնությունների փաթեթը, եւ հարգելի գործընկերներ, կարծում եմ այս աշխատանքը պետք է շարունակել, պարոն Կիրակոսյան, ամբողջական անցումը մինչև դեկտեմբերի վերջ պետք է ապահովել, ամբողջական անցումը ասելով հընթացս նոր վճարման մեթոդներ են առաջանալու, եւ մենք պարբերաբար կքննարկենք եւ միգուցե մեր քաղաքականության մեջ նույնպես կրկին նոր փոփոխություններ անենք, ինչպես արեցինք նոյեմբերի 1-ից, եւ սա նույնպես իհարկե գրագետ կոմունիկացնելով երևանցիների հետ, բայց այն որ այս փորձարկումը, այս փորձնական ժամանակահատվածում 2 ամիս շուտ որոշ չափով սահմանափակումների մտցնելը եւ նոր մեթոդները կիրառելը էականորեն արդարացրել են իրեն, դա միանշանակ է։ Այսինքն մենք փաստացի տեսանք, որ մասնավորապես շաբաթ եւ կիրակի օրերին, նույնը, ես անկեղծ ասած դա կանխատեսում էի, չնայած որոշ գործընկերներ չէին համաձայնում ինձ հետ, բայց ես դա կանխատեսում էի, որովհետեւ այս մեթոդով նույնիսկ քաղաքացիների ոչ ամբողջապես տեղեկացված լինելով, ես վստահ եմ, որ անկանխիկ մեթոդը բերում է մաքսիմալ թափանցիկության։ Ես նաև պետք է խնդրեմ, պարոն Կիրակոսյան, դուք բարձրաձայնեք մեր, մենք հիմա նոր հայտարարություն ենք, չէ, իրականացրել ավտոբուսների վարորդներ ընդունելու, որովհետև կարիք ունենք, 171 նոր ավտոբուսներ ունենք։ Ես պետք է խնդրեմ նաև դուք բարձրաձայնեք ավտոբուսի մեր վարորդների աշխատավարձները, որպեսզի բոլորը իմանան, թե դա ինչ կարգի աշխատանք է եւ ինչ կարգի աշխատավարձ է ենթադրում։ Ուրեմն մեզ անհրաժեշտ են 171 նոր ավտոբուսների համար 342 հոգի վարորդներ, D կարգ 2 տարի աշխատանքային ստաժով, աշխատավարձը 420 հազար դրամ, 14-օրյա գրաֆիկ օրը մեջ։ Սա 8.5 մետրանոց ավտոբուսների մասին է խոսքը, ամիսը 420,000 դրամ, ճիշտ եմ, իսկ մեծ ավտոբուսների դեպքում աշխատավարձը մի փոքր 500,000։ 500,000 դրամ։ Սիրելի երևանցիներ, բոլոր նրանք, ովքեր ունեն D կարգի վարորդական իրավունք եւ 2 տարվա նաեւ աշխատանքային ստաժ, այս վարչության պետերի մոտ ինչ որ սենց աժոտաժ ա նկատվում։ Խնդրում ենք դիմել Երևանի ավտոբուս, փակ բաժնետիրական ընկերություն։ Շնորհակալ եմ։ Երևանի էլեկտրոտրանսպորտ։ Պարոն քաղաքապետ, հաշվետու երկշաբաթյա ժամանակ։